Ծանր տեխնիկան վաղարավոտից են գործի դնում, շտապում են գործը, մինչև որ դարատանձրևների սեզոնի մեկնարկը պիտի անեն, ավարտեն։ Տեսանաբար ասֆալտ չէր, մեկել 92 թվին է սարքել ստեղ։ Հիմնանորոգվող մոտ 14 կիլոմետրանոց ճանապարհը համայնքային կարևոր նշանակություն ունի Կապու Մեսյունիքում սահմանամերձ դարձած 5 բնակավայր Կապանին ու M2 միջպետական ճանապարհին։ Շինաշխատանքների ընդհանուր բյուջեն մոտ 1 միլիարդ դրամ է։ Միջհամայնքային ճանապարհ էր եւ բավականին նեղ էր։ Իրականացվել են հենապատերի կառուցում, որի շնորհիվ կկարողանանք ճանապարհային պաստառը լայնացնենք եւ ունենալու ենք 4-րդ կարգի ճանապարհ։ Կանցկացնեն նաև ջրահեռացման համակարգ ճանապարհով անարգելքը, եթևեկեն բոլոր տեսակի տրանսպորտային միջոցները։ Սյունիքում այս տարի ընդհանուր առմամբ նախատեսված է հիմնանորոգել մոտ 79 կիլոմետր ճանապարհ, գործն անելու համար պետբյուջեից հատկացվել է գրեթե 9.5 միլիարդ դրամ։ Աշխատանքները իրականացվում են ինչպես Մեղրի համայնքում, այնպես էլ Վարդավանք Ագրարի Խդրանց հատվածում և մեր ռազմավարական նշանակության H46 հանրապետական ճանապարհ հատվածի վրա։ Խոսքը Տաթևից Աղվանի ճանապարհատվածի մասին է, մոտ 43 կիլոմետր։ Գործի մեծ մասն արդեն ավարտված է։ Վահագն Ստեփանյանն օրերս է վերադարձել այնտեղից, վստահեցնում է, մինչև նոյեմբերի վերջ ասֆալտապատ ճանապարհը շահագործման կհանձնվի։ 21 թվականին մենք սկսել ենք իրականացնել աշխատանքներ 37.500-ից մինչև 55-րդ կիլոմետրը, 17.5 կիլոմետր։ Հիմա անարգել երթևեկությունը այնտեղ կա։ Այս վերջի հատվածում արդեն ամբողջովին ասֆալտապատ աշխատանք է, իսկ այս մեջտեղի հատվածում 17.5 կիլոմետր ճանապարհ հատվածում հողային աշխատանքները ամբողջովին ավարտված է, մոտ 6 կիլոմետր արդեն տեղադրված է հիմքը և սկսել են արդեն ասֆալտապատման աշխատանքները։ Հիմնանորոգումից Զացյունիքում ընթանում են նաև ճանապարհների միջին նորոգման աշխատանքներ, թարմացնում են երթուղիների արտաքին շերտը։ Մարզում այս տարի կավարտեն նաև կառավարության ու համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ իրականացվող կենսական նշանակության ճանապարհային ցանցի բարելավման ուղղված ծրագրերը։